vérité, tu aimes. Վիրաբույժ Տարոն Տոնոյանը Արցախյան պատերազմում կատարեց իր առաջին վիրահատությունը, գնացել էր որպես մարտիկ։ Բժշկական համալսարանը նոր էր ավարտել վիրաբուժական գործիքներն օգտագործել ոչ հաճախ, սակայն զենքին դրանք շուտ փոխարինեցին։ Առաջին գծում կամավորների կարիք միշտ կար, սակայն բժշկի առավել հաճախ ձեռքը դողալու ժամանակ չուներ, վիրավորն իր ընկեր ազատամարտիկն էր։ Այդպես էլ կնքվեց բժշկական ուղին, ընկերների հետ հիմնեց Հադրութի ու Ֆիզուլիի ռազմական հոսպիտալները։ Այդ ժամանակից շատ բան է փոխվել, հաղթանակած բանակի ազատամարտիկ բժիշկն այսօր ամբողջ բուժհաստատություն է ղեկավարում, խաղաղ պայմաններում պայքարում նաև այն մարդկանց առողջության համար, որոնց հարազատների կյանքը փրկել չհաջողվեց։ Որոշվեց, որ ես այլևս ոչ թե որպես զինվոր պետք է ծառայեմ բանակին, այլ որպես բժիշկ, եւ նույնիսկ ուղղությունը տրվեց ինձ, որ ես պետք է մեկնեմ Հադրութի շրջան։ Դա մի շատ հետաքրքիր պատմություն է, թե ինչպես հասա Հադրութ, եւ ընդամենը մեկ ամիս կես, երկու ամիս էի ծառայել, եւ արդեն ընտանիքս, կինս եւ իմ 6 ամսական երեխան հետս, եւ եկավ բանակի բուժ ծառայության պետը, երջանկայի հիշատակ Վալերի Մարությանը, եւ ասեց, որ այսուհետ ես պետք է լինեմ ամբողջ հարավային շրջանի, պաշտպանական շրջանի բուժ ծառայության պետը։ Ես մնացի ապշած, մնացի երևի ինչ որ ասեց, եվ այդ այդտեղից ես ոնց որ ասեց, ես 4 օրից կգամ եւ հրամանը հետս կբերեմ, դու ուզես չուզես պիտի ենթարկվես, սա բանակ է, տղա ջան։ Վաչագան Սարգսյանին ռազմիդաշտում օգնեց բժշկական գործի մեջ ամենածանր մասնագիտություններից համարվող ռեանիմատոլոգի մասնագիտությունը։ Մի օր բժիշկ էր, մյուս օրն արդեն գնդացրորդ է թշնամու հարսակումներն էր հետ մղում, մի ձեռքով զենքը, մյուսով բժշկական գործիքներն էր կառավարում, մեկը թշնամու դեմ, մյուսը մարտական ընկերոջ համար, երկու դեպքում էլ պետք էր առավելագույնն անել։ Այդպես էլ ազատագրեցին Շուշին, Լաչինի Միջանցքը, Քարվաճառը, Տողն ու Հորադիզը։ Հիմա պատերազմի մասին այլ ձևով է խոսում Լռում, այնտեղից վերած բազմաթիվ առողջական խնդիրների մասին։ Նել նվիրված ձևով գնում էին, բայց ստեղ առաջի հերթին որպես նեղ մասնագիտական կռվի դաշտում առաջի հերթին վիրավորին օգնողը հասնողը առաջի հերթին բժիշկն է։ Հիմա ինչքան այդ մոմենտներին տեխնիկայի հարցներ, որ մեքենա հնարավոր չէր հասնես, դե գիտեք ոնց էր ժամանակ, անտառներում, ժայռերի մեջ, ծերվերի մեջ, ու շատ դժվար էր մինչև հիվանդին հասնել մոտակա ճանապարհ, որպեսզի կարողանային հասնել համապատասխան հիվանդանոց կամ բժշկի մարկ։ Ու այդ ժամանակ մի որևիցե մեկը, որը գիտեր որևիցե մի, ասենք, շատ թե քիչ բժշկական գիտելիքներ ուներ, համարվում էր մեծ հաջողություն, ասենք, թեկուզ առաջի այդ ուժ օգնությունը, սերս կումը, ցավը, զրկումը, արունահոսյան կանգնեցումը։ Հիվանդանոցի այս անկյունի մոտով անցնելիս հիվանդները զարմանում են, ինչ կապ կա իրենց բուժող բժշկի ու ռազմամթերքի միջև։ Սրանցով էր ռմբակոծվում բժիշկների կացարանն Արցախի պատերազմի տարիներին։ Բժիշկ Սերգեյ Սեյնյանն ընկերներին խոստացել էր, եթե ողջ մնան, այս ամենը պահելու է ցույց բոլորի։ Ազատամարտի տարիներին նա առաջիններից էր, որ արձագանքեց ռազմիդաշտ մեկնելու կոչին։ Այսօր խաղաղ պայմաններում նրա բժշկական թիմը կատարում է ուռուցքաբանության բնագավառում ամենահամարձակ վիրահատությունները։ Գնում էին այնտեղ ոչ թե կահավորված կլինիկայում աշխատեին, այն գնում էին այնտեղ, որտեղ որ ինչ որ մի բան պակաս է, ինչ որ մի բան չկա, կյանքը վտանգելով, եւ ոչ մի ոպե չեմ զղջում, որ իրոք եղել ենք ընդեղ, եւ այլ, եթե հանկարծ պետք եղավ, բնականը նորից լինելու։ Պատերազմն ավարտվեց, բժշկի կռիվը ոչ, նրանք, ովքեր ողջ մնացին, շարունակում են Հիպոկրատի երթմանը հավատարիմ մնալ Հայաստանում ու նրա սահմաններից դուրս, ամեն օր նրանց համար պայքար է, սակայն արդեն հանուն հիվանդի։ Бусина алгар мира аке Оровод горохалина му Умица ай сарюна кафе Бусина алгар мира аке Умица ай сарюна кафе Աննա Դավթյան, Երկիրն այսօր։